Αδερβαϊτζάνցι συμπονέλαβαν με τον Μεταλλασκούν και Αγαπέτσακαν Αναπαντήσαν Αυγόστα Χαούσουμα. Αν μην τζαπές παντούμε, որ Հայկական Կողմը αναπαστες και վերադարձնի այդ ինտարեղներին, Αδερβαϊτζանական Կողմի միտեր տարածված տեսանյութում մի տեսանյութ կա, որ հայտնվել էր համացանցում. Αδερβαϊτζάνցի զինվորների այստանում հայտնվելու հետ կապված առաջարկում է մի փոքր դրվագ դիտել ու վերադառնալ տաղավար. Մեր պաշտպանության նախարարություն այս մասով հաղորդագրություն տարածեց, հայտնելով, որ ապրիլի 10-ին ժամը 1:02-ից ընկած ժամանակահատվածում Հայաստանի Հանրապետության տարածքում հայտնաբերվել և ձերբակալվել է Ադրբեջանի զինվաճառի զինծառայող, ըստ նրա խոսքի իր հետ եղել է ևս մեկ զինծառայող, որի որոնողական աշխատանքներն են շարունակվում։ Ադրբեջանական արտգործնախարարությունը պատասխան հաղորդագրության փայտարարեց, որ հայկական կողմը պետք է անհապաղ վերադարձնի մոլորված զինծառայողներին, որոնք իբրև մոլորվել էին եղանակային անբարենպաստ պայմանների պատճառով։ Մինչդեռ եթե Ահաբեկչական պետության երկու զինծառայողները ձերբակալվել են, ապա ինչ խոսք կա կասկածում, սրանք ուղղակի մոլորյալներ չեն, այլ դասական ահաբեկիչներ, որոնք ուզել են ներխուժել Հայաստանի տարած կոնկրետ գործողություններ իրականացնելու համար։ Հաշվի առնելով, թե ինչ թվով գերեվարված ու ախորինի դատապարտված Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ կան Ադրբեջանի բանտերում, հարց է առաջանում, արդյոք նախորդին ձերբակալված ադրբեջանցի ահաբեկիչներին առհասարակ պետք է հետ վերադարձնել Բաքվին, ինչ պատճառով էլ, որ սրանք իհարկե հայտնված լինեն Հայաստանի տարածքում։ Վերջապես, մեր տղերքին Բաքվում օգտագործում են մեր դեմ քաղաքական ու այլ տեսակ զիջումներ գործելու համար։ Այս ձերբակալվածների հետ վերադարձը Ադրբեջան արդյոք չի դիտարկվելու որպես մի հերթական անպետք զիջում, ձևական բարի կամքի դրսևորում, թուլություն, որի դիմաց իդեպ հայկական կողմը որպես կանոն համաժեք պատասխան չի ստանում։ Մինչև է, հետևում ենք իրադարձություններին ու զարգացումներին և դրանք կմեկնաբանենք ըստ ստացված տեղեկատվության։